Հա հիմա հիմա 200 500 հոգու տանել վեքստեր դտարեք Ժորժ ջան։ Էս 5 հատ կամպանիա գալիս է, ձեզ բոլորին նկարելվա, նկարվեք, նկարվեք։ Հա հետո նկարվեք։ Խփում, հոգի խփում։ Էս հանցագործ են որ խփում է։ Է, ով որ անօրինական գործողություն կանի կհակասեն։ Մենք հայոց ենք ու սարքել։ Մենք հանգիստ 120 ոստիկանը հավաքվել։ Էս բանը հանցագործ թաղամասում։ Հանցագործ։ Իրոպե։ Մամանք ավականի եմ, կավա դպտես։ Իե, ավականի եմ։ Դա արեք սա։ Դա սավին հեկտար է։ Իսկ դեկարը ո՞վ բանը սավին հեկտար։ Համակի ավականի եմ ես։ Իրավունքին։ Այո։ Այո։ Համակի ավականի եմ։ Դա նշանակություն չունի որ դուք նկարեք, այո։ Շոս կծա։ Իս բնակիչն եմ ես տեղի։ Բնակիչ դա։ Ինչպես փող գնդապի զվանում։ Ասեք հիմա հերվից ունեք դուք։ Ես նկարում եմ, այո։ Նկարում եմ։ Հերու, դեն չի հերուն էսի։ Դուք չեք որոշում, եկեք։ Ո՞նց, ո՞նց դուք եք որոշում։ Դուք եք որոշում, այս որտե՞ղ պետք է անեմ։ Օրենքով 5 մետր ոստիկանական գործող իրականացնում։ Եղավ, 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 եղավ։ Հերու գնացում։ Ես մերա տեք անի։ Էս բոլորը մասնակցում են, իմացեք, բոլորը, բոլորի դեմքով են ճանաչել։ Դուք հələ սպասեք։ Բոլորի դեմքով ճանաչել են Ժորժ ջան։ Փոխանակ ուրախ գնան ազատներ սարքեն մարդիկ օրեն եկել են ժողովրդի կյանքին վայիս են դնում անամոթներ չեն Ինքը ընդհանրապես չի գալիս դեռ։ Ինկոգնիտո է։ Դեմ չի գիտեմ դուք։ Ինքը այսքան ոստիկան է գա։ Որովհետեւ ներերեք բանան են։ Հիմա եթե ինձը մորթ են, ես ոստիկանցին զանգեմ, այսքան մարդ կա։ Ասա ու՞նչ էլ ու՞նքը։ Էս քանը մոտ է։ Էս քանը մոտ է։ Հաշի շայ բանը դա։ Ինչ որտեղ online adnaker ես ինչեւ դատարանը վերջնական վճիռ կայացնել է գործիքա կազմ ունի ժամանակավորապես կասեցնելու ինչեւ դատական ակտը վերջնական կայացնել է կասեցնելու այդ ակտը հասկանում եք դες գործիքա կազմ ունի որը օրնա հարցը այսի ապա դիտեք դրսով մի հոգու երկու հոգու այսինքն օրերա տեղը հա դա օրերա տեղը լսեմ եթե վճիռ լսեք